Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, մեդիա կենտրոնում տեղի ունենա կոռուպցիայի ընկալման հավան թվի 2016 թվականի արդյունքները թեմայով։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ներկայացվի Transparency International համաշխարհային հակակոռուպցիոն կազմակերպության կոռուպցիայի ընկալման համատվի արդյունքները 2016 թվականի։ Մեր բանախոսն է Վարուժան Հոգտանյանը, Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի ծրագրերի ղեկավարը։ Շնորհակալ եմ ձեզ մեր անվերը ընդունելու և ներկա գտնվելու համար, պարոն Հոգտանյան, շնորհակալ եմ ձեզ, հարգելի գործընկերներ, այստեղ գտնվելու համար, մեր միջոցառումը լուսաբանելու։ Պարոն Հոգտանյան, միանգամից երևի անդրադառնանք իրավիճակին և ուսումնասիրության արդյունքներին, ինչ ունենք մենք այսինքն նախորդ տարվա այսպես արդյունքներով, արդյոք կառավարության այսպես նաև հայտարարած թիրախային կետերից մեկը այսպես համաթվերը բարելավումն է, հա, մենք ունենք համաթվերի բարելավում, թե մենք ավելի այս առումով հետընթաց ենք գրանցել։ Շնորհակալություն հրավերի համար։ Նախքան անդրադառնալ Հայաստանին, քանի որ այսօր կոռուպցիայի ընկալման համատվի 2016 թվականի գլոբալ արդյունքների հրապարակման օրն է, ես մի թեթև ուղղակի, իհարկե այս նյութերը բաժանված են և կդրվեն նաև ասուլիսից հետո մեր կայքում, ես մի թեթև միջազգային ընդհանուր իրավիճակը ես նկարագրեմ, ելնելով նաև հիմնական այն հետևությունները, որոնք հենց Transparency International միջազգային կազմակերպության մեր Բեռլինյան քարտուղարությունն է հրապարակել այդ մամուլու հաղորդագրությունը, որից հետո արդեն ավելի կոնկրետ կանդրադառնամ և Հայաստանին, և տարածաշրջանին։ Ուրեմն առաջին և ամենակարևոր արդյունքը, որ այս անգամ 176 երկիր է ընդգրկված, մի քանի այսպես ասած վիճակագրական թվեր, նախորդ տարվա 168-ի փոխարեն 176 երկիր է, անցյալ տարվա համեմատ 1 երկիր այս տարի չկա դասակարգման աղյուսակում, բայց դրա փոխարեն 9 նոր երկիր կա, և այդ երկրների ուրեմն հիմնական արդյունքները, եթե փորձենք իմի բերել, գնալով ավելի նախ ընդհանուր միջինը ընկալման համաթվի նվազում է, ասեմ, որ 0-ից 100 սանդղակով է չափվում, դա ընկալումն է, նախ մի քանի սա նույնպես ուղղակի, որ լրագրողներին և հասարակությանը պարզ լինի, սա չափվում է ընկալումը կոռուպցիայի միայն հանրային ոլորտում, այսինքն մասնավոր սեկտորի կոռուպցիան սա չի նայում, և որպես հարցվողներ վերցված են փորձագետները և գործարանները, որոնք գործ ունեն տվյալ երկրի հետ և այդ երկրի գործարաններն ու փորձագետները, ասենք օրինակ Հայաստանի դեպքում հայաստանյան փորձագետներ, գործարաններ և Հայաստանի հետ աշխատող փորձագետներ և գործարաններ, սա ի տարբերություն կոռուպցիայի համաշխարհային բարոմետրի շարքային քաղաքացիների հարցումների արդյունք չի, և սա համարվում է ավելի պրոֆեսիոնալ, ավելի ճշգրիտ ընկալման ցուցիչ, քան թե կոռուպցիայի համաշխարհային բարոմետրը, որտեղ ենթադրվում է, որ փորձագետներն ու գործարաններն ավելի հստակ կասեն։ Ուրեմն նախ ընդհանուր իրավիճակը ավելի վատացել է ընկալման ցուցիչ, քան թե եթե առաջ ասենք մոտ 2/3 երկրների, որոնց համաթիվը 50-ից ցած էր, որը համարվում է ընկալման ցուցիչ, լուրջ խնդիր է տվյալ երկրում, այդ հետազոտությունները տարբեր ցույց են տալիս, ապա այժմ մոտ 69-70% է այդպիսի իրավիճակ, սա առաջին։ Երկրորդը, և հատուկ դրա հետ այդ կապակցությամբ ուսումնասիրությունը արվել է, փաստորեն սոցիալական անհավասարությունը իսկապես շատ ուժեղ կորելացված է կոռուպցիայի հետ, այսինքն պատճառը հետևանքային կապ այդպես հստակ չի լինի ասել, բայց որ կա այդպիսի կապ, և եթե պետք լինի, ես կարող եմ դա նաև ցույց տալ, այդ ուսումնասիրության արդյունքը մեր կայքում արդեն դրված է, միջազգային նկատի ունեմ կազմակերպության, կա հստակ ուղիղ համատական կապ աղքատության և կոռուպցիայի միջև։ Այսինքն որքան աղքատ է երկիրը, այնքան կոռուպցիան կոռուպցիայի, այո, ընկալումը ավելի վատ է, և երկիրը ավելի լուրջ խնդիր է համարվում կոռուպցիան այդ երկրում, սա առաջին խնդիրը։ Երկրորդը շատ կարևոր խնդիր, որը այս վերջին ժամանակները մենք տեսնում ենք և Եվրոպայում, և Ամերիկայում,
պոպուլիստական ավտորիտար ղեկավարների, ուրեմն իհայտ գալը, այդպիսի առաջնորդների, սա իհարկե այդ նույն անհավասարության եւ այդ այսպես կոչված ներկա establishment-ի դժգոհության հետևանք է, նույն Տրամփի հաղթանակը Միացյալ Նահանգներում կամ Brexit-ը, բայց բացի այդ երկրներից կան նաեւ այլ երկրներ եւ նրանց արդյունքները իհարկե ոչ միանշանակ, բայց ցույց են տալիս նույն ասենք Հունգարիան կամ Թուրքիան, որոնք մենք գիտենք, որ գնալով ավելի ավտորիտար տենդենսներ կան այդ երկրներում, այդ երկու երկրներ եւ շատ այլ երկրներ, նույն Բրազիլիան վերջին տարիներին այդ պոպուլիստական ավտորիտար մեթոդները չեն լավացել։ Նա կոնկրետ Թուրքիայի դեպքում 2012-ից այս անգամ շուտով երևի դա նույնպես կհրապարակվի, այն երկրները, որոնք ուսումնասիրվել է այս նոր մեթոդաբանությամբ, 2012 թվականից են արդյունքները հաշվարկվում, 12-ից մինչև 16 այդ տենդենսը, երբ որ նայում ենք, Թուրքիան զգալի հետընթաց է ապրել, նույնը նաև Հունգարիայի հետ, իհարկե կան եւ այլ երկրներ, որոնք նույնպես հետընթաց են ապրել։ Փաստորեն այստեղ նաև առաջարկվող լուծումը գլոբալ առումով այն է, որ միայն հակակոռուպցիոն ռազմավարություններ կամ օրենսդրական ինչ-որ խնդիրներ լուծելով հարցերը չեն լուծվի եւ իսկապես պետք է արմատական բարեփոխումներ իրականացվեն եւ հիմնականում գլոբալ առումով շեշտը դրվում է երկու բանի վրա. իրական սեփականատերերի այս ինստիտուտի խնդիրը ինչպես լուծվի, երբ որ ասենք խոշոր պաշտոնյաններ իրականում ունեն բիզնեսներ եւ ոչ միայն կամ այլ կերպով այլ գործարաններ թաքցնում են իրենց բիզնեսները եւ ինչպես դա այդ բացահայտվեն, եւ երկրորդ կարեւոր խնդիրը, որը պետք է գլոբալ առումով լուծվի, եւ Պանամայի այդ սկանդալը ցույց տվեց եւ այլ օֆշորային սկանդալներ, շատ հեշտությամբ է այդ մեծ բարձրաստիճան պաշտոնյաները թալանելով իրենց երկրների հարստությունը, հետո այդ գումարները տեղափոխում տարբեր օֆշորներ եւ փաստորեն որևէ արգելք չկա այդ ֆինանսական միջոցների, իրենց ժողովուրդներից, երկրներից թալանված ֆինանսական միջոցների տեղափոխության դեմն առնելու, կանխարգելելու համար։ Այս երկու խնդիրները դիտվում են որպես գլխավոր խնդիրներ։ Մի փոքր արդյունքների մասին ես երևի լավ, ես ուղղակի այնպես ասեմ։ Լավ, ուղղակի այդ դեպքում տարեք այնտեղ, ես քարտեզը միայն, որտեղ ուրիշ բաներ էլ այնտեղ նստելու մի քիչ երևի ճիշտ չի լինի, ուղղակի ես քարտեզը ցույց կտանք եւ վերջ, սա թող նայեք, սա եւ հա։ Ուրեմն, եթե մենք նայում ենք, այս տարի առավել այդ 0-ից 100 սանդղակով լավագույն ուրեմն արդյունքներ այս տարի ունեն Դանիան եւ Նոր Զելանդիան, նրանց մոտ 90 միավոր է 16-ի արդյունքները, Դանիան նաեւ անցյալ տարի էր լավագույնը, ինչպես տեսնում եք 100 այդպիսի համաթիվ աշխարի ոչ մի երկիր չունի, որը հերթական անգամ ապացուցում է, որ բացարձակապես չկորումպացված երկիր աշխարհում չկա։ Ի ուրախություն մեզ բոլորիս ասեմ, որ նաև բացարձակապես կորումպացված երկիր էլ չկա, եւ առավել վատ վիճակում գտնվողների մոտ, օրինակ ներկադրությամբ դա Սոմալին է, որը իմչարից 10 տարի անընդհատ ամենավատ ընկալումը ունի հանրային սեկտորի կոռուպցիան, 10 միավոր է, որը նույնպես 0 չի, այսպես ասենք։ Դանիայից եւ Նոր Զելանդիայից հետո գալիս են սկանդինավյան եւս երկու երկիր, դա Շվեդիան եւ Ֆինլանդիան, Ֆինլանդիան 89 եւ Շվեդիան 88 միավոր, առավել կորումպացված ընկալվող երկրները, բացի ուրեմն Սոմալիից, դա Հարավային Սուդանն է, Հյուսային Կորեան է, Սիրիան է, սրանք համարվում են առավել կորումպացված ընկալվող երկրները, եւ եթե փորձենք նայել ընդհանուր այդ Աղյուսակը եւ քարտեզը, եթե նայենք,
վերև տարեք այստեղ։ Իհարկե, եթե ավելի լավ լիներ գունավոր այդ Երևան, ինչքան մուգ գույն է, այնքան կոռուպցիայի կալման մակարդակը վատ է, և ինչքան բաց, այնքան ավելի վիճակը լավ է, և այստեղ մենք տեսնում ենք ավելի մուգ գույնի, ասում եմ դժբախտաբար այս սպեկտրը շատ ավելի լայն է, վարդեղինից, ասենք Դանիա կամ Շվեդիա, մինչև մուգ կարմիրը, այդ եթե նայեք մեր կայքում կտեսնեք դա, և այս երկրների փաստորեն կոնտրաստը հստակ երևա, ինչպիսի իրավիճակ է որ տարածաշրջաններում, ասեմ նաև, որ նյութերի մեջ բաժանված է նաև այն տարածաշրջանի, և այս սրանով ես կանցնեմ նաև արդեն մեր տարածաշրջանի և Հայաստանի տվյալներին, ուրեմն Transparency International-ի այդ տարածաշրջանային բաժանմամբ Հայաստանը ներառված է Արևելյան Եվրոպա նախկին խորհրդային կամ կենտրոնական Ասիա այս անվանումով այդ տարածաշրջանի մեջ, որի մեջ մտած է 19 երկիր, ուրեմն 19 երկրներից, որոնք մոտավորապես նույն խնդիրներն ունեն կոռուպցիայի հետ կապված համանման խնդիրներ, դրանք են ուրեմն Բալկանյանան երկրները, որոնք դեռևս Եվրամիության անդամներ չեն, Սերբիան, Չեռնագորիան, Բոսնիան, Մակեդոնիան, Ալբանիան, դրան գումարվում է ուրեմն նախին խորհրդային հանրապետությունները առանց Բալթյան հանրապետությունների, որոնք Եվրամիության անդամ են, և վերջապես Թուրքիան, սրանք այն երկրներ, այս տարածաշրջանի երկրներն են, ասեմ նաև, որ առավել ցածր միջին համաթիվ հենց այս տարածաշրջանը ունի, մոտապես նույն ինչ որ հարավային անդրսահարյան Աֆրիկան է, այսինքն առավել կորումպացված ռեգիոններից է համարվում այս ռեգիոնը, սա ուրեմն տարածաշրջանի վերաբերյալ, եթե մենք նորից ես կանդրադառնամ տարածաշրջանին, այժմ Հայաստանի ուրեմն իրավիճակը, այստեղ մենք բաժանել ենք նույնպես այդ առանձին վերլուծությունը, որը ես իրականացրել էի 3 արդեն այդ տվյալները, երբ որ մենք ունեինք մատչելի էին մեզ համար, նկատի ունեմ մեր կազմակերպության, ուրեմն պատկերը հետևյալն է, եթե նախորդ անցյալ տարի, այսինքն 15 նախորդ այդ համաթիվը 35 էր, այժմ դա դարձել է 33, ասել, որ նահանջ է, այսպես ասենք, վիճակագրական սխալի սահմաններում, ես սա նշել եմ այս թերթիկում, որը նույնպես կարող եք տեսնել, վիճակագրական սխալի սահմաններում, իսկ Հայաստանի համար դա հաշվարկված է 4.1%, սա նշանակում է, որ վիճակագրորեն իրավիճակի վատացում չի եղել, այսինքն անցյալ 15 թվի համար 16 թվին նահանջ չի եղել, որպես կանոն 14 թվին էլ 15 թվի համար մենք նահանջը երկու կետ, ուրեմն գլոբալ այդ վիճակագրական սխալի մեծությունը 3.4%-ն է, որը նշանակում է, որ 4 և ավելի փոփոխությունը նշանակում է նախորդ տարվա համեմատ վատացում կամ լավացում, եթե պլյուս 4 է և ավելի մեծ թիվ է, այս իմաստով կարելի ասել չկա, բայց հենց այս մենք ինֆոգրաֆիկան եթե տեսնեք, մեր մոտ 2014 թվականից փաստորեն մենք ունենք միտում, ինչպես մինչև այդ կար միտում դեպի լավանալը 12-ից 14-ից այդ միտումը կա, մենք փաստորեն 14-ի համար արդեն 4 միավոր նահանջել ենք, նորից եմ կրկնում, սա զուտ մաթեմատիկական այսպես ասած հարց է, դա անվանել առայժմ, որ մենք լրջորեն նահանջում ենք, ինչպես ես օրինակ բերեցի Թուրքիայի օրինակը, որը 12-ից 16 9 միավոր էր կորցրել, այս տարին այս 16-ին 41 էր, երբ որ այն ժամանակ 49-ը թե 50 միավորն էր 12 թվին, առայժմ այդ նույն վիճակագրական այդ վերլուծությունը, երբ որ արվել է մաթեմատիկական վիճակագրական, առայժմ մենք կարող ենք խոսել միայն ընդ որում ավելի խոր ուսումնասիրելով հարցը միտումի մասին, որ այո, այս 14-ից 16 թվականներին միտումը կա նահանջի, սա կարևոր ես համարում եմ և մտահոգիչ փաստ,
որ մենք փաստորեն առայժմ գնում ենք ներքև։ Եվ այսպիսի միջալոց ասեմ իրավիճակ է նաև 2008-ից 11 թվականներին, 8-ից սկսած մինչև 11 նույնիսկ տարեստարի վիճակագրորեն ոչ մեծ փոփոխություններ էին լինում, այսպես մոնոտոն նվազում էր, երբ որ վերցնում ենք տարեստարի համեմատությունը, ոչ, բայց 8-ից 11 մենք կորցրեցինք, այն ժամանակ սանդղակը 0-ից 10 էր, հիմա 0-ից 100 է, այն ժամանակ փաստորեն մենք կորցրեցինք կես միավոր, 3-ից իջավ 2-6, հիմա սա նույնն է, ոնց որ կորցրացնենք 5 միավոր այս սանդղակով, այդ երևույթը կար այն ժամանակ, հետո իրավիճակը սկսեց լավանալ, 12-ին կանգնեց, այն ժամանակ մեթոդաբանությունը փոխվեց, ես ճշտեցի, որ իրավիճակը չէր փոխվել, 11-12, հետո սկսեց լավանալ մի փոքր, բայց 14-ից մենք ունենք այս վատացումը, սա ուրեմն, եթե վերցնում ենք համաթվով, բացի դրանից, որը նույնպես շատ մտահոգիչ է, Հայաստանը նահանջի 18 տեղ, եթե անցյալ տարի 95-ից 98-ներ կիսում, մոտապես 18 նկատի ունեմ, այժմ Հայաստանը կիսում է 113-ից 115-րդ տեղերը Բոլիվիայի և Վիետնամի հետ միասին, սա 18 տեղ նահանջ է, իհարկե ես մինչև այդ ասացի, գլոբալ ռեյտինգում նահանջել է 18, դասակարգման աղյուսակում, սա ինչ է նշանակում, որ որոշ այլ երկրներ իրավիճակը լավանում է, մեր մոտ մնում է նույնը, լճացումը շարունակվում է, երբ որ այլ երկրներում մենք տեսնում ենք լավացում։ Իհարկե, ինչպես ես նշեցի, այս տարի մենք ունենք 8 ավել երկիր դասակարգման աղյուսակում, եւ եթե մենք հանում ենք անցյալ այն երկրները, որոնք անցյալ տարի կամ այս տարի չկային դասակարգման աղյուսակում, այսինքն միայն կային, եւ վերցնում ենք միայն այն երկրները, դրանք կարծեմ 166 թե 167 երկրներ են, որոնք եւ 15 եւ 16 թվականների դասակարգման աղյուսակում կային, ապա նահանջը 10 տեղ է, այսինքն այդ երկրներից 10 երկիր, ինչպես ասեմ, հիմնական աֆրիկյան երկրները մերոնցից լավանում են, այնպես որ երբ որ մենք սիրում ենք մեզ համատել աֆրիկյան երկրները, կամաց-կամաց մենք արդեն կգնանք նրանցից էլ հետ, եթե այսպես շարունակվի, այնպես որ այս նահանջը ինձ ավելի շատ մտահոգում է, հենց բացի այդ միտումից նաև այս այն, որ մենք դոփում ենք մեր տեղում, առաջընթաց չկա, եթե նայում ենք այլ երկրների տվյալները այս տարածաշրջանի, ինչպես նախորդ տարիներին, այս տարի էլ Վրաստան, այսինքն 16 թվականին Վրաստանը լավագույնն է մեր տարածաշրջանում, ընդ որում 5.1 տարում լավացել է, եւ դրանով այսպես ասած իսկապես տարեց տարի լավացում, որը մեր դեպքում, ինչպես ասացի, վատացում չկար, նրանց մոտ լավացում կա, ինչ համաթիվ է իրենց մոտ, նրանց մոտ 57 հասավ, եթե չեմ սխալվում, այո, 57, երբ որ անցյալ տարի 52 էր, սա էական, շատ տպավորիչ աճ արձանագրեց Բելարուսը, 40-ից 48 միավ, կնենք 32-ից 40 միավոր, 32 էր և Հայաստանից հետ էր անցյալ տարի, ընդ որում դա երկրորդ լավագույն ցուցանիշն է ամբողջ աշխարհում, առավել մեծ առաջընթաց 16 թվականին ունեցավ երկիր կա Հարավային Ամերիկայում, Սուրինամը, որից հետո Բելարուսը, սա շատ հետաքրքիր առաջընթաց է, և հիմա դրան կանդրադառնամ, ուրեմն այդ երկրն, այս, քանի որ Բելարուս ասեցի, մենք սահուն անցնում ենք ԵԱՏՄ երկրներին, եթե Հայաստանը ամենաքիչ կորումպացված էր, հիմա մենք երկրորդն ենք Բելարուսից հետո, դեռևս հետ են մեզնից և Ռուսաստանը, և Ղազախստանը, և Ղրղստանը, նու Ռուսաստանում ինչպես կար, այնպես էլ մնաց 29-ը, Ղրղստանը 28-28 էլ մնաց, մի փոքր լավացավ Ղազախստանը, 28 դարավ 29-ը, այնպես որ որոշ մոտեցում կա, իսկ եթե մեր հարևաններին վերցնենք, ես արդեն ասացի Թուրքիայի Վրաստանի մասին, դեռևս Թուրքիան մեզից ավելի լավ վիճակում է գտնվում, բայց նահանջը ավելի լուրջ է, քան թե ասենք Հայաստանի դեպքում, նու անցյալ տարվա համեմատ 1 կետ վատացավ, 42-ից 41 դարավ,
Եթե վերցնենք Ադրբեջանը եւ Իրանը, առայժմ մեզնից հետ են, բայց այնտեղ նույնպես վիճակագրորեն ամփոփող է մնացել, բայց միավորի ավելացում եղել, ասենք Ադրբեջանը 29-ից դարձավ 30, այսինքն բավականին մոտենում է մեզ, իսկ Իրանը 27-ից բարձրացավ 29-ը։ Սրանք իհարկե վիճակագրորեն, նույնիսկ եմ ուզում սա շեշտել, նշանակում է, որ փոփոխություն փաստորեն վիճակագրորեն զնաչի, էական փոփոխություն չի եղել, բայց որոշակի կարծես միտումներ կան, այնպես որ եթե մենք նայում ենք այս տարածաշրջանում հետընթաց ապրող երկրներից ինչ-որ տեղ կարող ենք մենք ինչ-որ չափով ավելի երկար կտրվածքով տարիների ասել, նույնը Թուրքիային է վերաբերում, երբ որ մեր մյուս հարևաններ, ասենք նույն Ուկրաինան նույնպես 29-ն է, Մոլդովան է վատանում, այսինքն ասոցացման այդ եւ երևի դրա համար էլ մենք վերջին այս ընտրությունները մոլդովական տեսանք ինչ տեղի ունեցավ, եւ նաեւ մեր կոլեգաների հետ խոսալով մոլդավացի մեր Transparency International-ի նույնպես դժգոհությունը շատ մեծ է եւ իսկապես վիճակը գնալով վատանում էր, այնտեղ նահանջի ժամանակին նրանք մեզից լավ էին, բայց հիմա նրանց մոտ 30-ն է եւ նույնպես մեզից հետ են ընկնում, բայց ընդհանուր իրավիճակը այլ երկրների, եթե նայում ենք, եթե նորից գլոբալ նայենք, բավականին հետաքրքիր միտում է գրանցվել Պարսի ծոցի երկրները, որոնք արաբական Քաթարը, Քուվեյթը, Բահրեյնը, Միացյալ Էմիրությունները, Սաուդյան Արաբիան, դրանք են լուրջ նահանջել։ Սա շատ հետաքրքիր մի երևույթ է, որը ինչ-որտեղ երևի նավթի գների անկման հետ կապված այդ խնդիրների առաջացումը, որոշ խնդիրներ, որ առաջացել են, դա երևի բերել է այդ վիճակին։ Ես ինչի եմ այս երկրների մասին ասում, որովհետև մենք նույնպես ինչ-որ չափով մանավանդ Էմիրությունների կամ Քաթարի հետ առնչվում ենք։ Երևի այսքանը, խնդրեմ հարցեր։ Դուք ներողություն, բարձրախոսը փոխանցեմ։ Ներկայացեք ուղեկ ձեր հարցը։ Ազատություն ռադիոկայան, Տաթև Դանիելյան, պարոն Հոգտանյան, 2014-ից դեպի հետընթաց ապրելը արդյոք պայմանավորված է երկու վարչապետներով, և փաստորեն ստացվում է, որ թե Հովիկ Աբրահամյանի, թե Կարեն Կարապետյանի ժամանակ, նախորդ ասելիսում դուք Կարեն Կարապետյանի աշխատանքին գնահատական չտվեցիք, նշելով, որ այս զեկույցում կարող եք։ Ես կխնդրեի գնահատական տալ և արձանագրել, արդյոք կարելի ասել, որ երկուսի դեպքում էլ հակակոռուպցիոն ծրագրերը ձախողվել են։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մի շատ կարևոր ուրեմն միտք հնչեցվեց, նաև ես այո նոյեմբերի 16-ին, երբ որ ներկայացում էի կոռուպցիայի համաշխարհային բարոմետրի տվյալները, ես ասացի, որ այնտեղ միանշանակ Կարեն Կարապետյանի վարչապետության ժամանակահատվածը չկար, դա ընդգրկում էր 15 թվականի դեկտեմբերի վերջից, այդ հարցումը կոռուպցիայի համաշխարհային, մինչև մայիսի 2-ը անցյալ տարվա։ Ես հատուկ 3 ուսումնասիրել եմ բոլոր աղբյուրները, որոնք օգտագործվել են Հայաստանի դեպքում, 6 աղբյուր է օգտագործվել, անցյալ տարի 5 աղբյուր էր, այժմ 6 աղբյուր է օգտագործել, թեթև ասեմ դա ինչ է նշանակում, Transparency International ինքը վերցնում է տարբեր ուսումնասիրություններ, ես միգուցե հենց այստեղ ասեմ այն երկր ուսումնասիրությունները, որոնք Հայաստանի համար են օգտագործվել, և այդ ուսումնասիրություններից առանձնացնում է կոռուպցիային և լավ կառավարման, good governance, որ ասում են, այդ դրան վերաբերող հարցերը, դրանք մշակում է, բերում են նույն, ասենք, մասշտաբի միավորների և հաշվարկում է համաթիվը, այսինքն ոչ թե ինքն է ի տարբերություն կոռուպցիայի համաշխարհային բարոմետրի, որտեղ ինքը պատվիրում է հարցում, այստեղ հարցումներ անցկացնում են այդ կազմակերպությունները, և փաստորեն Բերտելսմանի հիմնադրամի տրանսֆորմացիոն համաթիվն է օգտագործվել, Freedom House-ի անցումային փուլում գտնվող պետությունների ուսումնասիրությունը, Global Insight երկրի ռիսկայինության վարկանիշը, այդ 3-ը, հետո Political Risk Services International 4, համաշխարհային տնտեսական ֆորումի, ուրեմն համաթիվը ընկերությունների գործադիր տնօրենների կարծիքի ամենամյա հարցում, և այս տարի ավելացել է ևս մի շատ հզոր մեծ մի ծրագիր է սկսվել,
հիմնականում Գյոթեբորգի համալսարանի ղեկավարությամբ, Շվեդիայի և ամերիկյան մի համալսարանի, սոցիոլոգների մի համաշխարհային այդպիսի մի ծրագիր է, կոչվում ժողովրդավարության բազմազանության, Varieties of Democracy. Այսա նոր աղբյուր է Հայաստանի համար։ Հիմա այդ ուսումնասիրությունները, երբ որ ես նայեցի, որ ժամանակահատվածն են ընդգրկել այդ ուսումնասիրությունները, առավել մոտ կարծես թե, եթե չեմ սխալվում, այս Political Risk Services-ներ մինչև 2016 թվականի օգոստոսի տվյալ արդյունքները, այսինքն ուսումնասիրությունների ամենաուշ, այսպես ասած, ավարտը եղել է այդ աղբյուրի մոտ 16-ի օգոստոս, այսինքն ֆորմալ առումով մենք չենք կարող այս ժամանակահատվածը, որ վարչապետը Կարեն Կարապետյանն է, այս համաթիվը ֆորմալ առումով չկա, բայց այսպիսի համաթվերը ունեն իներցիոնություն, այսինքն չի կարելի ասել, որ հենց վարչապետը փոխվեց, կոռուպցիան նվազեց, և դրա համար սա համարվում է 16 թվականի համաթիվ, ենթադրելով, որ այդ իներցիոնության արդյունքում այդ 33 համաթիվը տարածվում է նաև հաջորդ ամիսների վրա, այսինքն շատ քիչ հավանական է, և կան ուսումնասիրություններ այլ, որ այդ համաթիվը դժվար թե փոխված լիներ, եթե ուսումնասիրությունները լինեին, ասենք, հոկտեմբեր, նոյեմբեր ամիսներին։ Այնպես որ մի կողմից, այո, այս տիրույթը ժամանակային չի ներառում Կարեն Կարապետյանի վարչապետության ժամանակահատվածը, բայց մյուս կողմից այդ համաթվի իներցիոնության պատճառով դա կարող է տարածվել նաև այդ ժամանակահատվածի վրա։ Համենայն դեպս այդ ուսումնասիրություններ, տարբեր ուսումնասիրություններ ցույց են տալիս, և դա համար լեգիտիմ է ասել, որ դա վերաբերում է ամբողջ ժամանակահատվածին։ Անել դատողություն միայն այս համաթվի վրա, թե դա վարչապետների աշխատանքի արդյունք է և այլն, ես ինչպես ասացի, մի շատ կարևոր հետևություն այս տարվա մամլո ասուլիսի, մամլո հաղորդակցության մեր միջազգային կազմակերպության, դա այն է, որ միայն օրենսդրական փոփոխություններով, միայն ռազմավարություններ գրելով խնդիրը չի լուծվում, եթե չկա քաղաքական կամք, եթե չկա լուրջ կառուցվածքային, ինստիտուցիոնալ բարեփոխումների ինչ-որ ցանկություն և նպատակ, միայն ռազմավարություն գրելով սա չի լուծվի այս հարցը։ Պետք է, և ինչպես ասացի, այդ կարևոր ուսումնասիրությունը, որ արվել է, սոցիալական անհավասարություն, իսկ Հայաստանը դժբախտաբար այդ տեսակից բավականին տհաճ վիճակում է գտնվում, սոցիալական շատ լուրջ անհավասարության պայմաններ են Հայաստանում, իրավիճակը, և սա փաստորեն գումարած նաև տնտեսական այն մոդելը, որը Հայաստանում գործում է, սա իսկապես կոռուպցիայի բավական պարարտ հող է։ Կապել միայն վարչապետի հետ, առավել ևս ես ոչ միայն ներկայան, այլ նախկին վարչապետների, որտեղ մենք առայժմ գտնվում ենք կիսանախագահական համակարգում, կառավարման, և վարչապետը չի, որ որոշում է ամեն ինչ, այնպես որ խորհուրդ կտայի մի քիչ ավելի վերև նայել, և ոչ միայն հաշվի առնել ֆորմալ դիրքը, ասենք զբաղեցած պաշտոնը, այլև հաշվի առնել նաև ոչ ֆորմալ կապերը, որոնք կան վերնախավերում, որտեղ այն ինչ մենք տեսնում ենք այդ դժգոհությունը վերնախավերից, այն ինչ տեսանք Ամերիկայում, այն ինչ տեսանք Բրիտանիայում, հավանաբար կտեսնենք Ֆրանսիայում այս տարվա ապրիլին ընտրություններին, Գերմանիայում կարող ենք տեսնել, սա ցույց է տալիս, որ այդ ոչ ֆորմալ կապերը վերնախավեր, էլիտաների նկատմամբ դժգոհությունը, սա նաև այդ պահանջում է ավելի խորը հասկանալ այդ ոչ ֆորմալ կապերը ինչպես են ազդում երկրի կառավարման վրա։ Մենք, եթե ավելի կոնկրետ ասեմ, մենք ունենք օլիգարխներ, մենք ունենք տարբեր ազդեցիկ գործարարներ, մեղմ ասած, որոնք կառավարության որոշումների վրա իսկապես ազդում են։ Այն ինչ կոչվում է պետության զավթում, դա երբ որ այդ ազդեցիկ ֆինանսատնտեսական խմբերը սկսում են թելադրել իշխանություններին իրենց քաղաքականությունը, սկսած հարկային, մաքսային և այլն, սա նույնպես բերում է այսպիսի պատկերի։
Կան հարցեր։ Խնդրեմ։ Ընթացքում հանդիպել եք։ Չէ, դուք վերցրել եք, վերլուծել եք եւ մեզ ներկայացնում եք, չէ՞։ Հայաստանի տվյալները միայն եւ դա։ Այո։ Այդ ընթացքում ինչ եզրահանգման եք եկել, որ ոլորտներն են, որ ապահովել են մեր այդ հետընթացը։ Շատ հաճախ միջազգային կազմակերպությունները բարձրաձայնում են, որ արդարադատության, առողջապահության, կրթության ոլորտներում ամենաբարձրն է կոռուպցիան։ Դուք ինչ եք կարծում։ Ուրեմն նորից եմ ուզում կրկնել, սա նայում է միայն հանրային սեկտորում կոռուպցիա ընկալումը, հանրային սեկտորի առկա կոռուպցիա ընկալումը։ Այն չի դիֆերենցում, այսինքն չի տարանջատում, որ ոլորտը դա առողջապահություն, կրթություն եւ այլն, ընդհանուրն են նայում։ Սա մեկ, այսինքն այս ուսումնասիրությունը դրան չի վերաբերում, նա ընդհանուր իրավիճակն է ցույց տալիս։ Իսկ այն, ինչ որ դուք նկատի ունեք, դա ես նոյեմբերի 16-ին, երբ որ կոռուպցիայի համաշխարհային բարոմետրի տվյալները, ուղղակի այստեղ խնդիրն այն է, որ այս դեպքում մենք ունենք, ուրեմն, ինչպես ասացի, գործարարների եւ փորձագետների կարծիք, իսկ այնտեղ դա ընկալումներ շարքային քաղաքացիների ընկալումներ։ Այն շարքային քաղաքացիների ընկալումը ես այն ժամանակ ասացի, մի քիչ փոխվել էր նախորդ տարիների, ուրեմն, մոտեցումներից, այն իմաստով, որ նախորդ տարիներին, ասենք նախորդը եղել է 2013 թվին, դրա նախորդը 2010, վերցվում էին ոլորտներ։ Եվ օրինակ 13 թվին 3 ոլորտներ եւ ինստիտուտներ, 16-ին միայն ինստիտուտներ վերցվեցին, 13-ին օրինակ առավել կոռումպացված ոլորտներն էին եւ ինստիտուտներն էին, պետական ծառայությունը, դատարանները եւ առողջապահական համակարգը։ Երբ որ 16-ին նայեցինք, սա այս նոյեմբերի 16-ի այս ասուլիսի արդյունքները, երբ որ անցկացի այդ արդյունքները, որ ներկայացնում էին, դրանք համարվում էին, ուրեմն, պետական ծառայության ինստիտուտը, դա համարվում էր հարկային մարմինները եւ նախագահի ապարատը։ Այս 3 ուրեմն ինստիտուտները ընկալվում էին, այսինքն չկար առողջապահություն, կրթություն, այդ ըստ ոլորտային ընկալումներ չկային, կային, ես հիմա չեմ հիշում անգիր, պրակտիկան այդ ոլորտներում դուք կաշառք տվել եք թե ոչ, այդ կաշառք թե ոչ, այնտեղ ես հիշում եմ մենակայն, որ բնականաբար առաջի տեղը ճանապարհային ոստիկանությունն էր, առողջապահությունը նույնպես, դպրոցը, դրանք կային, բայց ճանապարհային ոստիկանությունը որպես կանոն միշտ մեր մոտ լիդեր է եղել կաշառք տալու իմաստով։ Սա դա նորից ասում, կոռուպցիայի համաշխարհային բարոմետրի ոչ սրա տվյալներն են։ Շնորհակալություն, խնդրեմ։ ԱՄԵԿ Plus հեռուստաընկերություն, Սուսաննա Պողոսյան, ուզում եմ իմանալ վարչապետը կոռուպցիայի դեմ խորհրդի նիստ է հրավիրում, արդյոք ձեզ բավարարում են այդ աշխատանքները եւ հավատներ շնչում է այդ խորհուրդը ձեզ, մասնակցում եք դուք էլ աշխատանքներին թե ոչ։ Շնորհակալություն լավ հարցի համար, հուսով եմ, որ այնպես կներկայացվի, ինչպես ես ասել եմ, որտեղ մեկ-մեկ լինում է, որ այդպես չի ներկայացվում։ Ուրեմն խորհուրդը, ինչպես տեղյակ անցյալ նախանցյալ 15 թվականի փետրվարի որոշմամբ ստեղծվեց, նախատեսվում էր, որ պետք է լինեին այնտեղ նաև, այսինքն ոչ թե ստեղծեց, այլ ինստիտուցիոնալ գաղափարախոսությունը փոխվեց, մինչ այդ միայն պետական պաշտոնյաներ էին 2004-ին, երբ որ ստեղծվեց խորհուրդ։ Նախ ասեմ, որ խորհուրդներ ստեղծելը դա միջազգային առումով էլ համարվում է առավել, այսպես ասած, ոչ արդյունավետ մեղմ ասած ձևը, որտեվ եթե երկրում կա կոռուպցիայի խնդիր եւ կա քաղաքական կամք այդ խնդիրը լուծելու, մարդիկ գնում են այլ ճանապարհով, ստեղծում են մասնագիտացած մարմին։ Բայց նույնիսկ եմ ասում, նախ պետք է լինի քաղաքական կամքը, հետո արդեն պետք է լինի ռեսուրսներ, որպեսզի ստեղծվի այդ քաղաքական կամքի եւ ռեսուրսների իմ վրա, ինչպես դա օրինակ արած Սինգապուրը, Հոնկոնգը, հիմա դա բավականին տարբեր է, այստեղ չեմ ուզում մասնագիտական այդ քննարկումներ անել, բայց սա մի հարց, որ խորհուրդ ստեղծելով կոռուպցիային չես հաղթահարի,
իհարկե կա նաև այլ պատկերը, օրինակ Գերմանիայում որևէ խորհուրդ չկա, որևէ մարմիններ չկան հակակոռուպցիոն, բայց բավականին լավ է այնտեղ իրավիճակը, շատ ավելի անհամեմատ ավելի լավ է, լավագույն երկրներից է առանց այդպիսի խոնուն Շվեդիան, այս Շվեդիայում կա ինչ որ կանխարգելիչ մի մարմին, բայց ասել որ նրանք օր ու գիշեր զբաղված են կոռուպցիոներ բռնելով, իհարկե դա այդպես չի, այնպես որ քաղաքական կամքը առաջնային է այս հարցում, ну բնականաբար եթե կա իշխանապողության մեխանիզմ, դա էլ կարող է նպաստել կոռուպցիայի նվազմանը, սա մի հարցն է, այն ժամանակ երբ որ ստեղծվեց, մենք հրաժարվեցինք անդամակցել, առայժմ չենք անդամակցում, անցյալ տարվա վերջին ասվեց որ պետք է վերանայվի այդ մոտեցումը, առայժմ չգիտեմ ասվածը ինչպես է հանձնարարականը ինչպես է կատարվում, նորից ասեմ որ ինչպես ես իմ անձնական կարծիքն է սա, խորհուրդներով հարցերը չեն լուծվում, առավել եւս եթե խորհուրդը ներառում է եւ խորհուրդը միայն գործադիր մարմինը, դատական համակարգը եթե անկախ չի, եթե կոռումպացված է, այդպիսի խորհուրդ որտեղ նա գիտենք վարչապետն է, նա ղեկավարում եւ այլ կառույցների ներկայացուցիչները ըստ իրենց համաձայնության պետք է մտնեն թե չմտնեն, դա մի քիչ բալանսավորված չի, բայց նույնիսկ եմ ասում, առաջին խնդիրը նա է որ խորհուրդը այդպիսի խնդիրներ կարող է լուծել միայն այն ժամանակ, եթե կա քաղաքական կամք ու կա միտում դեպի լավացումը։ Նշեցիք դատական համակարգի թերացումները, այդ դատավոր ձերբակալելով կամ այլ պաշտոնյաների ձերբակալելով հնարավոր է կոռուպցիայի դեմ պայքար մղել։ Միջազգային փորձը տարբեր պատասխաններ է տալիս, որոշ տեղերում դա օգնել է, ասենք Սինգապուրում, Հայաստանում ու կամ օրինակ մինչև Սահակաշվիլի ժառանգները Վրաստանում կամ այլ երկրներում չի օգնել, հետո օրինակ Վրաստանում սկսեց օգնել, խնդիրը այստեղ շատ ավելի լուրջ է այն իմաստով, որ երբ որ դու ձերբակալում ես ասենք իրավապահ մարմինները, նախ սկսենք նրանից, որ հակակոռուպցիոն քաղաքականություն ինքը երեք բաղադրիչների օրգանական եւ համակարգային այդ միացումը պետք է լինի, այդ երեք բաղադրիչներն են կանխարգելումը, օրենքի գերակայության ապահովումը եւ կրթումը հանրության մեջ, որտեւ առավել է ուսնուն այդ կոռուպցիայի համաշխարհային բարոմետրի տվյալները ցույց են տալիս, որ շատ հանդուրժող ենք մենք, հապս մեր հասարակությունը շատ հանդուրժող վերաբերմունք ունի դեպի կոռուպցիան, ես չեմ գտնում որ դրանից պետք է սկսենք, որտեղ ասել քարոզել մարդկանց որ մի եղեք հանդուրժող, բայց իրենք շարունակեն իշխանությունները թալանել, բյուջեն կաշառք վերցնել եւ նման այլ հարցեր գործերով զբաղվել եւ քարոզել որ մի եղեք հանդուրժող, գնացեք եւ հայտնեք, դա մի քիչ հազար ու մի գիշերների այդ հեքիաթներին է ինձ իմ մոտ այդ տպավորությունն է թողնում, պետք է սկսել հենց կանխարգելման եւ պատժման այդ գործընթացների, պատժի անխուսափելիության խնդիրը, հիմա մեր մոտ եղել են դեպքեր, բարձրաստիճան պաշտոնյաներ ձերբակալվել են, բայց խնդիրը փաստորեն չի լուծվել, որովհետեւ երբ որ մենք ունենք այսպիսի համաթիվ, սա ենթադրում է համակարգային կոռուպցիայի առկայություն, իսկ համակարգային կոռուպցիայի առկայությունը նշանակում է կոռուպցիոն բուրգի առկայություն, այսինքն այդ շղթան վերևից ներքևից գնում է վերև, ու եթե դու այդ շղթայի թեկուս միջինից բարձր մինչ որ օղակ ես դուրս հանում ամենավերևը չգնալով, չեմ ասում պարտադիր այդ վերևներին բռնելով, բայց կանգնեցնելով նրանց այդ պրակտիկան, եթե չես անում, այդ օղակը հանելուց հետո նորից մի հատ այդ հիդրայի նման նորից գլուխը կծնվի, օղակը կծնվի, ու այդ բուրգը չի ջարդվի, այս քաղաքական կամքը հենց սրանում է կայանում, որ այդ վերևը կամ հայտնվի համապատասխան վայրերում, կամ հասկանա, որ այսպես շարունակել չի կարելի, երկուսից մեկը, երկրորդը մի քիչ ավելի ռոմանտիկ է հնչում, բայց հավատացեք ինձ, շատ երկրներում, նույն Սինգապուրում հենց այդպես եղավ, հասկացան որ չի կարելի շարունակել։ Շնորհակալություն,
Պարոն Հոգտանյան, հարցը հետևյալն է։ Իհարկե դուք նոր նշեցիք ոչ ֆորմալ հարաբերությունների մասին էլիտայում, հա, տարբեր էլիտաներում, հենց դա իհարկե խոսում է կոռուպցիայի առկայության ոչ ֆորմալ հարաբերությունները, եթե դրանք դուրս են օրենքից եւ օրենքի սահմանված կանոններից։ Դա ոչ թե պայմանավորված է ոչ ֆորմալ հարաբեր, բայց ոչ ֆորմալ հարաբերությունները նույնպես ազդում են կոռուպցիայի իրավիճակի վրա։ Ես նկատում եմ, դա հենց նաև ոչ ֆորմալ պայմանավորվածությունները եւ հարաբերությունները հենց իրենք կոռուպցիա են, եթե օրենքի կամ գրված խաղի կանոնների մեջ չեն։ Այո, հարցը հետեւյալն է. մեր տնտեսությունը, մեր քաղաքականությունը նաև Հայաստանի մեծամասամբ այդ ոչ ֆորմալ պայմանավորվածությունների, նաև էլիտաների հարաբերությունների արդյունք է։ Տնտեսության մեջ շատ փորձագետներ, այսպես նաև քաղաքագետներ, տնտեսագետներ ասում են, եթե հանես այդ ոչ ֆորմալ, հիմա մի պահ, հանես այդ ոչ ֆորմալ հարաբերությունները, կփլվի այս արխիտեկտուրան գոյություն ունեցող։ Բայց մյուս կողմից, հատկապես տնտեսական իրավիճակի վատթարացման ֆոնին, Հայաստանի էլիտաները սկսեցին խոսել նրա մասին, որ տնտեսության այս մոդելը սպառել է իրեն, և պետք է նոր մոդել, նոր մոտեցումներ և այլ և այլը։ Նախորդ անգամներին, երբ դուք ներկայացնում էիք այս համաթիվը, դուք ասում էիք, որ եթե չձևավորվի նոր մոդել, նոր հարաբերություններ, ապա և տնտեսությունը անկում կապրի, և կոռուպցիան կծաղկի։ Հիմա դուք դրա նշույլները, այսպես ասեմ, առաջին քայլերը կամ մեսիջները տեսնում եք, որ նոր մոդել է ձևավորվելու, և այդ նոր մոդելը հնարավոր է ավելի քիչ կոռումպացված լինի։ Գիտեք ոնց, ես տնտեսագետ չեմ մասնագիտությամբ, երբ որ ես ասում եմ նոր մոդել, իհարկե ավելի շուտ տնտեսագետը պետք է հարաբերությունների նոր մոդելը մարամասնի այդ մոդելի, ուրեմն, պարամետրերը, ես ավելի քաղաքատնտեսական, այդ պոլիտեկոնոմիստի մոտեցումը, որ երբ որ դու չունես ազատ մրցակցություն, երբ որ մոնոպոլիզացիա կա տնտեսության մեջ, երբ որ այդ քվոտաներն են գործում, երբ որ այդ օլիգոպոլիա եւ ամենակարևորը բիզնեսի եւ քաղաքական սերտաճում կա, ինչպես մենք տեսանք նույն Բրազիլիայի դեպքում կամ այլ երկրների, այդպիսի պարագայում իսկապես այս մոդելը աշխարհը ամեն երկրը շատ երկրներ ցույց են տվել, որ չի աշխատում։ Սա է խնդիրը։ Հիմա նշույլներ տեսնել, չտեսնելը, գիտեք, նույնս եմ ասում, այստեղ շատ կարևոր է տնտեսագետի գնահատականը ասելու, որտեվ սա նույնպես իներտ գործընթաց է, այսինքն միանգամից փոփոխություններ չեն երևա։ Ես որքան հասկացել եմ, նույնիսկ ներողություն եմ խնդրում, եթե դա տնտեսագիտորեն այնքան էլ ճիշտ չի այս ասածս, բայց ավելի շատ շեշտը դրվում է լրացուցիչ լուրջ ներդրումներ բերելու։ Եթե ինստիտուտները այսպիսի վիճակում են գտնվում, անձամբ ես չեմ կարծում, որ լուրջ ներդրողներ, ովքեր որ իսկապես կուզենան խաղի արդար կանոններով խաղալ, այդպիսի ներդրողներ գան Հայաստան։ Բայց կարծես թե փիլիսոփայությունը հետևյալն է, որ եթե մեծ ներդրումներ գան, երկիրը հարստանա, կոռուպցիայի ընկալումը ավելի կմեղմանա։ Ասել, որ դա սխալ մոտեցում է, դա այդպես չի, իհարկե, շատ երկրներ շնորհիվ իրենց հարստանալուն կարողաց, նույն այդ արաբական երկրները, օրինակ, ես իզուր չբերի, երբ որ նավթի գները շատ բարձր էին և կյանքի մակարդակը բավականին լավ էր, կարծես թե ընկալումը այդքան վատ չէր, երբ որ փողը քչացավ, ստացին պարզվել, որ կային լուրջ խնդիրներ, երբ որ ռեսուրսները քիչ են և արդեն այն բաշխելը ավելի խնդրահարույց է դառնում, դա սկսում է ազդել։ Իհարկե կարող է հակառակ ձևով ազդել, ավելի փորձել կառուցվածքային փոփոխություններ անելով լավացնել։ Հիմա մեր դեպքում, այսպես ասենք, ես մի քիչ առաջ էլ ասացի, հիմա էլ եմ կրկնում, մենք առայժմ կիսանախագահական համակարգում ենք ապրում, և միայն վարչապետի քայլերը, դրա եթե նույնիսկ ասենք երևար ինչ-որ շատ հզոր քայլեր, կարող են և չեզոքացվել, եթե չկա ավելի վերև այդ ցանկությունը, որ դա արվի։ Ես չգիտեմ, մի գուցե կա, մի գուցե չկա, բայց եթե մենք նայում ենք նույն տնտեսական իրավիճակին, ուղղակի նայեք այդ
տնտեսագետների վերլուծություններին, ինչքանով է փոխվել իրավիճակը, արտահանումը, ներմուծումը, այդ կարծես շեշտը դրվելու է ընդլայնել արտադրությունը, որը երևի տնտեսագիտական առումով ճիշտ է, բայց եթե կոմոդ սեփականության ինստիտուտը չի կայացած դեռևս, եթե խնդիրներ կան այդ մոնոպոլիաների հետ, եթե ներմուծողը գերիշխում է, ինչպես հնարավոր կլինի այդ ներմուծողի գերիշխման պայմաններում արտադրություն զարգացնել կամ գյուղատնտեսությունը ուժեղացնել, եթե ներմուծողը առավել ևս, եթե կոռումպացված կապեր կան, ասենք, մաքսային մարմինների հետ, կարողանում են նույնիսկ առանց մաքսազերծելու ապրանք բերել, եւ դրանով ասենք այլ ապրանքի տակ մաքսազերծել, այսպիսի խնդիրներ եթե կան, ինչպես կարող է ասենք արտադրությունը զարգանել, սա ասում եմ ավելի շատ տնտեսագետներին պետք է դիմել, բայց եթե նայում ենք հակակոռուպցիոն տեսակետից, իմ կարծիքով ոչ թե որ մեզ ավելի կարևորելու համար եմ ասում, բայց չմտածել ինստիտուտների կատարելագործման, չմտածել հակակոռուպցիոն կանխարգելիչ մեխանիզմների ուժեղացման մասին ու փորձել միայն արտադրությունը զարգացնել, ներդրումներ բերել, դժվար թե դա մեծ արդյունք տա, ինչ-որ արդյունք կտա իհարկե, բայց մեծ արդյունք չեմ կարծում։ Շնորհակալ եմ։ Իհարկե Հայաստանում ներդրումների մի բավականին մեծ մասը նաև դա քաղաքական ներդրումներ են, այսպես ասած, պայմանավորված այս կամ այն միջպետական կամ միջանձնային պայմանավորվածություններով եւ քաղաքական շահերով, դրա համար երևի թե հույս կա, որ դեռ այդ մեխանիզմը դեռ կաշխատի եւ նոր ներդրումներ կգան։ Շնորհակալ եմ, հարցեր կան, հարգելի գործընկերներ։ Եթե չկան, մենք մոտենում ենք ուրեմն մեր քննարկման, մեր ասուլիսի ավարտին, պարոն Հոկտանյան, եթե ինչ-որ բան մնաց, որ չկարողացաք ասել այս ասուլիսի ընթացքում, խնդրեմ, կարող եք։ Կարծես թե չկա։ Շնորհակալ եմ։ Ինձ մնում է հիշեցնել, որ մեդիակենտրոնում տեղի ունեցավ ասուլիս կոռուպցիայի ընկալման համատվի 2016 թվականի արդյունքները, որի ընթացքում ներկայացվեցին, եւ մեր բանախոսներ ուրեմն Վարժան Հոկտանյան, Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի ծրագրերի ղեկավարը։ Շնորհակալ եմ ձեզ մեր հրավերը ընդունելու համար։ Մինչ նոր հանդիպում։ Շնորհակալություն այս հնարավորությունը ընձեռնելու համար։ Շնորհակալ։